Մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, ասում եք, այն տարածքներով է Ադրբեջանը առաջ եկել, որը Հայաստանի բանակի պատասխանատվության տակ էր, այդ խաղում եք անում ձեր խմբակցության ղեկավարի խոսքերի վրա, բայց ձեր խմբակցության ղեկավարը այդ չի ասում, որ կոնկրետ այդ տարածքներով Ջաբրայելի ուղղության մասին է ենթադրում եմ խոսքը, իր տղեն այդ գծում ինչ պատասխանատվություն է ունեցել։ Այդ ինչ մի հատ տանկային գունդ է եղել, որի հրամանատարը իր տղեն է եղել, որ շատ կասկածելի մի ժամանակահատվածում ինչ-որ տարօրինակ վիրավորում է ստացել ու գնացել է, թողելով իր զորքը։ Քիչի պատմում ձեր խմբակցության ղեկավարը։ Եկել է ասում է, այն զորքը, այն տարածքները, որ եղել է Հայաստանի բանի տակ, լուրջ եք ասում։ Լուրջ եք ասում, ասում է, պարոն Խաչատրյան ասում է, անցյալի հետագիծը պրոյեկտենք ապագայի վրա, պրոյեկտենք, բա այդ ենք ասում ես 3 ժամը, եկեք պրոյեկտենք։ Եկել ենք ստեղ ասել ենք պետք է նշաձողը իջեցնել, որպեսզի հայերը կարողանան մնալ Ղարաբաղում։ Կանգնել եք դուք, ասել եք թուրք, ասել եք դավաճան, ձերեն Թևանյան ունեիք, մի հատ որ հիմա Ծառուկյանի ցուցակ եք գործուղել երկրորդ համարի ձևով, որ Քոչարյանի շահերն դες բացարկի։ Առանց Ղարաբաղ չկա Հայաստան, եկավ ստեղից ասեց։ Ասում ենք գնացեք Սոֆիա բանակցությունների Ղարաբաղի իշխանություններին։ Դուք ու ձեր թիմը ամեն ինչ արել եք, որ Ղարաբաղի իշխանությունները չգնան Սոֆիա բանակցությունների։ Ասել եք Սոֆիա գնացողը թուրքա դավաճան, ամեն ինչ արել եք, որպեսզի կարողանաք Ղարաբաղի հայերին բերեք ստեղ ցույցի մատերիալ սարքեք։ Ասել ենք եկեք դելիմիտացիա ու դեմարկացիա անենք Ադրբեջանի հետ։ Գնացել եք այն գար գրկող կար, մի հատ որ հիմի նստած է տերորիզմի մեղադրանքով, դրա հետ փողոցներն ընկած, միտինգ էին անում, սա կործանում է, սա Հայաստանի վերջն է, սա բան, այսինքն ձեր անցյալի հետագիծը նայելով ստացվում է ինչ։ Գալու եք ասելու եք, որ տարածքների դեմարկացիան ու դելիմիտացիան չարիք է, պետք է կանգնացնել։ Գալու եք ու ասելու եք, որ առանց Ղարաբաղի չկա Հայաստան ու հետևաբար Ղարաբաղը պետք է հետ բերել, ու այդտեղ այո, ուրիշների որդիների կյանքի գնով գնալու եք Ղարաբաղը հետ բերելու գործընթացին, բայց ուրիշների որդիների կյանքի գնով, որտեղ ձեր խմբակցության ղեկավարի տղեն, էլի գնալու է ինչ-որ հետաքրքիր պահի ծառօրինակ վիրավորում է ստանալու ու գնալու է։ Ձերոնցից ոչ մեկի որդիները այդ պատերազմներում չեն կռվելու, ձեր առաջնորդի թորներն էլ Ամերիկայում են, ոնց ծնվել, տենց է ծնվելու։